չի տնտեսի, գուցե բյուջեն սկզբնական շրջանում տնտեսի, բայց եթե իհարկե հարցը ձեր այսքանով է սահմանափակվում, բայց հետագայում ցանկացած գյուղական համայնք, որը դատարկվեց, ինքը ևս մեկ տնտեսական բջիջ է լինելու, որը որպես այդպիսին տնտեսական ակտիվություն այդտեղ սառեցնելու է, կլնի գյուղատնտեսական հողերի մշակման առումով, կլնի անասնապահության առումով, կլնի խոթարկների առումով եւ այլն, հատկապես ասում եմ այդ ութոտնուկի օրինակը, որ բերեցի, այդ ոտքը կարճացավ, բնականաբար հեռավորության վրա կենտրոնից ինչքան մեծացավ տվյալ գյուղական համայնքի դիրքը, այնքան այդ հատվածը լինելու է ավելի անմխիթար վիճակում, որովհետև անգամ չեն մտածելու ճանապարհը երկարացնեն եւ հասցնեն տվյալ գյուղական համայնք։ Հետագայում ախտածություն եւ ամայացման կարող է հանգեցնել, արտագաղթի կարող է հանգեցնել, ուրբանիզացիային խթանել, այսինքն գյուղից դեպի քաղաք շարժը արագացնել, առանց այն էլ մեր գյուղերը մենք նկատում ենք, որ դատարկվում են։ Այս քայլով խթան է հանդիսանալու կոնկրետ, որպեսզի գյուղերից քաղաք շարժը ավելի արագանա։ Եթե նման միտում չլինի, այսինքն հակառակը լինի, այս քայլով մենք տեսնենք, որ քաղաքներից մարդիկ սկսեցին գնալ, սկսել ապրել գյուղերում, հասկացան, որ խնդիրները լուծվեց, ես պարզապես ներողություն կխնդրեմ նման մտքեր արտահայտելու համար, ինչ ասեմ։ Ձեր նախնական խոսքում ասաց, որ տնտեսական ախտանշան առումով սա բավականին լավ մոդել է, անգամ առաջին կինը տնտեսագետ Նոբելյան մրցանակ է ստացել այս թեզը առաջ քաշելու համար։ Երկու օկով են ստացել, մեկը ինքն է։ Բայց ձեր ասածից կոնկրետ հայաստանյան դեպքում մենք ունեցանք հրիպ հակառակ պատկեր։ Այո։ Կարող ենք ենթադրել, որ մեր կառավարիչները հրիպ սխալ հաշվարկներ են կատարել եւ սխալ ուղիով են դնացել։ Տեսեք, եթե մենք դիտարկում ենք սա, կա այլ հավասար պայմաններում գործը։ Օրինակ, երբ որ միավորում ես համայնքները եւ չկա արտագաղթ, այս հարցը լրիվ դառնում է արդյունավետ։ Բայց եթե միավորեցիր եւ բնակչության թիվը պակասեցրեցիր դրա արդյունքում, դա դառնում է չաշխատող։ Մենք չունենք այդ ենթակառուցվածքները, որ հասնում են այդ գյուղական համայնքները։ Մենք դրա արդյունքում ոչ թե ծախս ենք կրճատելու, մենք դրա արդյունքում այդ կենտրոնացված մոդելի միավորները կամ բջիջներն ենք վերացնելու, քչացնելու ենք այդ բջիջների թիվը, որոնք միասին են։ Սա է մեր խնդիրը, սա մեր առանձնահատկությունը։ Իսկ դա, օրինակ, ենթադրենք, երբ որ ժամանակին կիրառել է Շվեյցարիան, նրանք հավաքվել են միասին, տվել են խնդրին այլ լուծում։ Ես դա բերում եմ երբեմն այսպիսի օրինակ, տեսեք, օրինակ Դուբայում կառուցված աշխարհի ամենաբարձր երկնաքերը։ Պատկերացնում եք, այնտեղ ինչպիսի մեխանիզմներով պետք է աշխատեն լիֆտերը կամ վերելակները, ինչպիսի մետաղների ամրություն պետք է լինի եւ այլն։ Դա տանում է կենտրոնացվածությունը, տանում է կատարելագործման դեպի բարձրության։ Եթե լինեին երկու հարկանի շենքեր ամբողջությամբ, օրինակ եմ ասում, ոչ մի անգամ վերելակի անհրաժեշտություն չէր լինի։ Կենտրոնացվածությունը տարա բարձրացման։ Բայց մենք էստեղ այդ մոդելի հետ գործ չունենք։ Տարբերությունը հենց դրանում է։ Այսինքն, մենք հետագայում չենք տարածվում, կամ պետք է տարածվենք, այսինքն նորից հետ պետք է դառնան այդ գյուղը, գտնեն, բնակեցնեն, որը ևս ես էլի իրատեսական չեմ համարում, այլ պետք է պահեն այնտեղ եւ փորձեն այդ գետերից յուրաքանչյուրն ուժեղացնել։ Սրանում է խնդիրը։ Մենք կենտրոնացնելով քթանելու ենք արտագաղթին։ Մենք կենտրոնացնելով տվյալ մարդկանց արժան անկանտուն արամասն է։ Միայն դպրոցների օպտիմալացումը։ Միայն դպրոցների